համայնքն ինչ խնդիրներ ունի, որոնք օրհասական են եւ պետք է շատ արագ լուծել։ Խնդիրների մասին շատ-շատ են խնդիրները, որ մեկը, նայ, նայ, սա կենտրոնական փողոց է, էլ սրանից այն կողմ ինչ ա լինում, ու հիմա չեմ կարող տենց թվարկել, բայց շատ-շատ են։ Մասսայական միջոցառումները շատ քիչ է, ասենք, որոնք կարող են երիտասարդությանը ընդգրկել, ավելի աշխուժ, ավելի հետաքրքիր դարձնել քաղաքի կյանքը, առօրյան, կամ եթե ինչ էլ որ արվում է, այդ այն մակարդակի չի։ Երևի 60 տարի առաջվա ինչ որ մակարդակ է պահպանվում։ Երբեմն խնդիրը բարձրացնում ես, ասում ես ծրագրում ունենք դա։ Հələ մտեք շենքերը։ Մենք սպասարկման վարձ ենք տալիս, անի ավերակ։ Էլ չեմ ասում էլեկտրական լարերը սարդոստայն։ Շատ կարևոր է առաջիկա ընտրություններից, թե ով կանցնի եւ ինչպես տրամադրված կլինեն ղեկավարելու։ Առաջ հերթին հարձակվող շները, որ շատ-շատ են, շատ-շատ։ Այսինքն ոչ միայն մարդկանց վրա են հարձակվում, այլ մեքենաների վրա են գալի, մտնում ավտոյի տակ, փողոցում շատ-շատ են։ Ասֆալտն էլ, էս ասենք երևացող փողոցները որ կա, էդի ոնց որ ասած ցույց տալու համար հա ասֆալտել են, բայց այն խորքի փողոցները ոչ մի բան ասֆալտած չկա։ Դուք բոլորդ էլ կարաք գնաք, նայեք։ Թող էս ընտրություններից առաջ այդ ամեն ինչը չարվի, էս սաղ արվում ընտրությունների համար, թող արվի նախքան այդ, դրանից հետո, որ հիմա պիտի ընտրվի, ով ուզում է ընտրվի, նենց մարդ ընտրվի, որ ասենք նայի քաղաքին, մեր սուրբ քաղաքին, մեր Էջմիածնին, որ ոչ թե ինչ որ ընտրվելու համար այդ ամեն գործողությունները արվեն, այլ արվեն սրտանց։ Առաջնամեծ խնդիրը չունենք խմելու ջուր, չունենք գազ, որ գազը տան դիմացով անցնում է, դիմում ենք, մեզ ասում են հարևանի հետ լեզու կտի, հարևանի հետ քաշի։ Անկեղծ ասած չգիտեմ։ Հա, նկուղների խնդիրը, ջրեր լցված է նկուղներում։ Շենքերի նկուղներում։ Ինչ կուզեք փոխվի քաղաքում։ Մաքրությունը ավելի շատ լինի, ինչ ասեմ, բարքի կյանք, ինչ ասեմ։ Կանալիզացիա։ Ինչ ասեմ, ամեն ինչն է խնդիր է, ամեն ինչը։ Մենակ Վաղարշապատի մասին չի խոսքը։ Այնպիսի հարց տվեցիք, որ միանգամից պատասխանել չեմ կարողանում։ Խնդիրները այնքան շատ են, որ լուծվողն են։ Այո, շներն են, ասֆալտն է, բարեկարգումն է փողոցների, բակերի, նաև որ լինեն նստարաններ, հանգստյան գոտի լինի, հանգստանան։ Հավանական է թափառող շների հարցը եւ դե մաքրությունը ոնց որ թե անում են բնությունը, էլի։ Ինչ խնդիր չկա, լիքը մենակ այդ թափառող շները հերիք են մեզի, մեր երեխեքին, առավոտը տար դպրոց, գնա բեր կամ մանկապարտեզ, չգիտենք, թող մի բան անեն, վախենում ենք։ Ասֆալտ են, զերո շենք ունենք, բայց կեսը ասֆալտել են, կեսը թողել են։ Զիբիլի արկղները մի հատ ընդ բերին, նորից դրին, նորից տարան։ Շատը արկղների համար են բողոքում։ Կամուրջ չկա, թող կամուրջը ստեղծեն, որ կամուրջ չկա, որ անցնեն։ Քույրիկս, տեղից պատկերացնել չեմ կարող իջնեմ։ Շատ նորմալ եմ գնում գալի, ոտներս էլ ա ցավում, չեմ կարող, ինձ հացով եմ գալի, քանդած։ Մի հատ շենք որ գնաս, էս պետքա պտտվեն, նոր գնան։